Լուսի, առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված հիմնական միջոցառումները ավարտվեցին եւ այսօր արդեն կարելի է արձանագրել, որ անցած 1 ամսվա ընթացքում հայոց ցեղասպանության խնդրի վրա ծևերված էր ոչ միայն աշխարհի քաղաքական կենտրոնների, այլև միջազգային մամուլի աննախադեպ ուշադրությունը։ Ու թեև ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառումները կշարունակվեն ողջ տարվա ընթացքում, ինչպես նաեւ կշարունակվի հարցի ճանաչման քաղաքական գործընթացը, ինչը դեպ այսօր եւս տեղի է ունենում Գերմանիայի Բունդեստագում համապատասխան բանաձևի քննարկման տեսքով, այնուամենայնիվ ապրիլի 25-ից հետո մենք վերադառնում ենք մեր կյանքի բնականոն հունին, որի առաջնահերթություններից մեկն է մեր հարևան երկրի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Անցած 1 ամսվա ընթացքում հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված իրադարձությունները որքանով նախադրյալներ ստեղծեցին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար։ Այսօր այս հարցը քննարկելու ենք մեդիակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում մեր հյուրերի հետ։ Եվրասիա համագործակցություն հիմնադրամի տնօրեն Գևորգ Տեր-Գաբրելյանի, DVV International կազմակերպության հայաստանյան գրասենյակի ղեկավար Լուսինե Խարատյանի, հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոն Հայաստան հիմնադրամի գործադիր տնօրեն Հեղինե Մանասյանի, տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ծրագրերի ղեկավար Հայկակ Արշամյանի եւ թուրքագետ Լևոն Հոսեփյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ զրույցը սկսելը տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևելու է 1 ժամ։ Բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև միմյանց հարցեր ուղղել դուք ինքները։ Եվ այսօրվա մեր զրույցը պիտի խնդրեմ նախ բոլոր բանախոսներին գնահատել անցած 1 ամսվա իրադարձությունները հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի հետ կապված, ինչպես հիշատակի, այնպես էլ քաղաքական գործընթացները հիմքում ունենալով այն հարցադրումը, թե դա որքանով մոտեցրեց Հայաստանին եւ Թուրքիային եւ որքանով նախադրյալներ ստեղծեց ցեղասպանության ճանաչման Թուրքիայի կողմից ճանաչման համար։ Համեցեք, խնդրեմ։ Իրոք, այսինքն աննախադեպ էր այս տարի, ամբողջ պետական համակարգը աշխատում էր այդ ուղղությամբ, նաև միջազգային հանրությունը այն կենտրոնները, ինչպես նշեցիք, ովքեր որ աջակցում են թե հայոց ցեղասպանության ճանաչմանը, թե Հայաստանի Հանրապետությանը, բավական մեծ գործ արեցին, լավ կազմակերպված էր ամեն ինչ, բայց ես հետագայում նաև կանդրադառնամ իմ խոսքում, թե ինչպես տեղ ունեցան ապրիլ 24-ին իրադարձությունները նաև Ստամբուլում, որովհետև շատ յուրահատուկ էին եւ տարբերվում էին անցած տարիների իրավիճակից։ Առայժմ այսքանը։ Կարող եք հիմա ներկայացնել, հաշվի առնելով որ ունենք ժամանակահատված։ Այս անգամ Ստամբուլում բավական մեծ քանակությամբ հյուրեր էին եկել ոչ միայն հայկական Սփյուռքից, մոտավորապես 3-400 մարդ, հիմնականում Ֆրանսիայից եւ Միացյալ Նահանգներից, այլ նաեւ աննախադեպ էր տեղի թուրքական հասարակության մասնակցությունը եւ տարբեր միջազգային կազմակերպություններ, հիմնականում հակառասիստական շարժումներ, հատկապես խոսքը գնում է Ֆրանսիայում կենտրոն ունեցող, բայց ինքը համաեվրոպական կառույց է, եվրոպական հակառասիստական շարժում է կոչվում, որը համագործակցում էր Ստամբուլում գործող դուրդե էլի հակառասիստական կազմակերպության հետ, ինչպես նաև հայ բարեգործական ընդհարմիության եվրոպական գրասենյակի հետ, եւ նրանց համագործակցության արդյունքում հսկայական քանակությամբ նաեւ ոչ հայեր, այսպես ասած, մասնակցեցին, դրսից եկած մասնակցեցին Ստամբուլում տարբեր ակցիաների, եւ նաեւ տեղում ասի, որ բազմաթիվ ոչ, այսինքն հայեր կային, այսինքն ազգությամբ թուրք եւ քուրդ Թուրքիայի քաղաքացիներ մեծ աջակցություն ցուցաբերեցին, եւ մոտավորապես վերջին ակցիայի ժամանակ, այսինքն Իստիկլալի Թաքսիմի հրապարակին կիծը Իստիկլալ փողոցի մուտքի մոտ, մոտ ամենաքիչը մոտավորապես 5000 մարդ էր հավաքված, եւ աջակցությունը իրոք մեծ էր, եւ նաեւ թուրքական իշխանությունները, այդ հատկապես ոստիկանությունը, նույնպես մեջ աջակցություն ցույց տվեցին այդ ակցիաների անվտանգության պահպանման ուղղությամբ, ու փառք Աստծո, համարը ոչինչ պրովոկացիա չեղավ,
Եվ ես այս տարի իրոք այդ 101-ի իրադարձությունները Ստամբուլում աննախադեպ եմ գնահատում։ Շնորհակալություն, պարոն Դերկապրելյան, ձեր կարծիքով վերջին 1 ամսվա ընթացքում, մասնավորապես սկսած Ռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինի հայտարարությունից, Եվրախորհրդարանի բանաձևից ընդունած, այլ երկրների հայտարարություններից եւ բանաձևերից սկսած եւ ավարտած Բունդեսթագի այսօր քննարկվող հա բանաձևով, որ դեռ չգիտենք թե ինչպեսին կլինի արդյունքը, ձեր կարծիքով այս ամենը որքանով նպաստեց Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման հեռանկարի մոտենալու։ Պետական մակարդակով մենք ցանկանում ենք մտածել, որ նոր հնարավորություն է ստեղծվելու բանակցությունների համար։ Դրա նախադրյալները որոնք են, որ Թուրքիայի տվյալ կառավարությունը տեսավ, որ հնարավոր չէ կոչել, թաքցնել, խուսափել, փախչել այս հարցից, տեսավ, որ քանի որ իրենք պրոտոկոլները ժամանակին չվավերացրեցին եւ մի կողմ դրեցին այդ հարցը, միջազգային հանրությունը ավելի մեծ մասշտաբով ու ավելի մեծ ուժով սկսեց ճնշում գործադրել իրենց վրա, մասնավորապես ճանաչելով հայոց ցեղասպանությունը այս կամ այն մակարդակներով, տարբեր մակարդակներով, եւ մյուս կողմից նրանք հասկանում են, որ ահա 100-ամյակը ավարտվեց, այսինքն նոր իրադրություն է ստեղծվել։ Ինչ մենք գիտեինք, չգիտեինք, ամեն ինչը հիմա կարելի է ընդհանուր հայտարարի բերել եւ նորից սկսել։ Պարզ է, որ Թուրքիայում կան նաեւ ընտրություններ կան սպասվող, այսինքն այս պահից չի դա լինի, բայց ընտրություններից հետո շատ մասնագետներ մտածում են, որ հնարավոր է, որ նոր բանակցություններ սկսվեն։ Մյուս կողմից մենք գիտենք, որ պարոն Էրդողանը մի քիչ կառավարելի անձնավորություն է եւ գուցե նա չգնա այդ քայլին։ Նա նույնիսկ, ինչպես գիտենք, սպառնալիքներ հնչեցրեց կրկին Թուրքիայում բնակվող հայերի վերաբերյալ, խառնելով իրար հին համայնքը, նոր եկածներին, թվերը եւ այլն, որը իհարկե շատ տգեղ էր, այնպես որ կա նաև վտանգ, որ կարող են ավելի սրվել հարաբերությունները։ Հույս ունենանք, որ այս միջազգային ուշադրությունը դեպի այդ հարցը, այդ վտանգը ավելի փոքր է դարձնում։ Ինչ վերաբերում է հասարակական մակարդակների, հանրային մակարդակի շփումներին, ապա նրանք հաստատ նոր հանգրվանի հասան եւ ավելի են ահագնանալու եւ նորանոր հնարավորություններ են ստեղծվում ավելի խորքից քննարկելու երկու հանրությունների, երկու էթնոսների հարաբերությունները, պատմությունը, նոր անելիքները եւ նոր գաղափարները։ Եվ պիտի ասենք, որ դա հենց այնպես բան չէ, որովհետեւ այդ հանրային մակարդակի քննարկումները ամեն դեպքում շատ ուժեղ ազդում են կառավարական մակարդակի օրակարգերի վրա եւ ինչ որ չափով ձևավորում են այդ օրակարգերը։ Այնպես որ շատ կարեւոր կլինի, որպեսզի շարունակեն ցույց ստանալ այն գաղափարները, այն ծրագրերը, այն երկխոսությունները, որոնք մինչև այժմ արդեն ընթացքի մեջ են եւ նորերը։ Շնորհակալություն Տիկին Մանասյան, մենք ինչպես պարոն Տերգապրելյանը նշեց, ապրիլի 25-ից արդեն որակապես նոր իրավիճակում ենք եւ այս edge-ը ձեր գնահատմամբ ինչպես ենք սկսում անցած ապրիլը, մեզ ինչ ձեռքբերումներ տվեց եւ ինչու ոչ նաեւ ինչ բացթողումներ ունեցանք։ Ես կարծում եմ, որ նշանակալից էին այն իրադարձությունները, որոնք որ տեղի ունեցան վերջին ժամանակահատվածում, նշանակալից էին այն առումով, որ հնարավորություն տվեցին ավելի լայն խոհել։ Եվ այդ հնարավորություն տվեցին նաև մեզ հայերիս։ Շատ-շատերը շատ ավելի քիչ գիտեին ցեղասպանության մասին, քան իմացան այս իրադարձությունների եւ դրանց հետ կապված տարբեր ֆորմատի եւ տարբեր մակարդակների միջոցառումների շնորհիվ, ասեմ ավելին, քանի որ 100-ամյակը այնուամենայնիվ եզակի դեպք է, շատ մեծ էր հետաքրքրությունը նաեւ թուրք հասարակության կողմից, մենակ մեր կենտրոնը այս ընթացքում մի 5-6 թուրք հետազոտողի է ընդունել, եւ նրանք բացի այն, որ շատ հետաքրքրված էին տեսնել, թե ապրիլի 24-ը մեզ մոտ ինչ կերպ է նշվում, մարդկանց հուզումները, ինչքան զգացական է դա, նրանք նաև խոստովանում էին, որ
այն անհանգստությունները, որ իրանք ունեին Հայաստան գալուց առաջ, մեկ-երկու սակայն, որ առաջին անգամ էին այցելում, պատեհը ներկայացել էր Հրանդինքի հիմնադրամի ճանապարհորդական դրամաշնորի շրջանակներում էին նրանք ժամանել, խոստովանում էին, որ իրանք իրենց զգում են շատ ջերմ միջավայրում, շատ ափսոսում են, որ այդպիսի իրադարձություններ են տեղի ունեցել Թուրքիայում։ Ես կարծում եմ, որ այս մարդիկ, երբ որ կվերադառնան, նրանք հետազոտողներ են, դասախոսներ են, իրենց ստացած տպավորությունները, իրանց հավաքած գիտելիքները, իրանց դիտարկումները անպայման հետները տանելու են, և կարծում եմ, որ համագիրները կամ ցեղասպանություն չճանաչելու հարցում իրանց կառավարության համար ամոթ զգացողների թիվը նշանակալիորեն կմեծանա։ Եվ հենց սա է դուք համարում ամենամեծ ձեռքբերումը այս վերջին… Իհարկե ամենամեծը դա չեմ համարում, բայց տեղեկատվության տարածումը և դրա շուրջ քննարկումները միանշանակ էական են, ասեմ ավելին, արձագանքներն էլ են շատ էական են նաև թե ով եկավ, ով գնաց, ինչ ասեց, ովքեր էին Հայաստանի բարեկամները, ինչքան էին բարեկամ, ինձ համար օրինակ շատ տարօրինակ էր, բայց ոչ զարմանալի, որ Ադրբեջանի պարլամենտի անդամներից մեկը կոչ էր արել Էրդողանին, հայերին լրիվ մաքրել, դուրս գցել Թուրքիայից, և ասել էր, որ մենք միասին կարող ենք իրանց առհասարակ երկրի երեսից սրբել, մաքրել, թափել։ Իսկ ինչու է տարօրինակ, պարբերաբար ասում են նման բանը։ Տարօրինակ էր, որտեղ ողջամիտ մարդ այդպիսի բան պիտի որ չաներ, հատկապես պարլամենտի անդամը, բայց զարմանալի չէր, որտեղ առաջին անգամը չէր, որ ծայրահեղ կոչեր են հնչում, ոչ իրատեսական, մերձավոր հարևանների կողմից, տերիտորիալ առումով մերձավոր։ Շնորհակալություն, պան Հովսեփյան, տեսակետ կա, որ Թուրքիայում հայոց ցեղասպանության ճանաչման հարցը կարող է լուծվել երկու տարբերակով, կամ ներքևից վերև, այսինքն ներսից, որ Թուրքիայի հասարակությունը պետք է հասունանա և ճնշում գործադրի իշխանությունների վրա, և կա երկրորդ տեսակետը, որ նման բան հնարավոր չէ, և եթե մի օր Թուրքիան ճանաչի հայոց ցեղասպանությունը, ապա դա բացառապես գերտերությունների ճնշման արդյունքում կլինի, որն է ձեր տեսակետը, և մասնավորապես կխնդրեմ, որ անդրադառնաք նաև ներքևից ճնշման հնարավորությանը, ինչի առկայությունը պարոն Տեր Գաբրիելյանը հիշատակեց։ Նախ հայոց ցեղասպանության ճանաչման հետ կապված, թուրքական գործոնը հաշվի առնելով, Թուրքիայից ինչպիսի սպասելիքներ ունենալ, երկու գործոններն էլ կարևոր են։ Այսինքն արտաքին ճնշումների այն ազդակները պետք է լինեն, որը նպաստի տարբեր մեխանիզմներով, թե թուրքական հասարակության վերափոխմանը, կարծատիպային եւ այլն, թե նաեւ թուրքական իշխանությունների վրա իր ազդակներով իր ճնշումներ ունենա, և դրա համատեքստում այդ ճնշումների հիման վրա նաև հասարակական գործընթացներ ակտիվանան, և վերջիվերջո հասարակությունը գային մակարդակին, որ որոշակյորեն արդեն իշխանություններին իր մեսիջները ուղի։ Ներկայում Թուրքիայում չնայած կա մտավորականների, ուրեմն ինտելեկտուալ շրջանակների մի փոքր հատված, որոնք բավական ազատական մտածողություն են, և նույնիսկ իրենց հայտարարություններում, իրենց հրապարակումներում բավական համարձակ են, և սա վերջին տարիներին մի իրողություն է, նախկինում նման բան պատկերացնել Թուրքիայում հնարավոր չէր։ Այդուհանդերձ մենք պետք է ֆիքսենք նաև, որ Թուրքիայում այդ հատվածը մարգինալ հատված է դիտվում ընդհանուրի համատեքստում, և այդ հատվածը որքան էլ գնալով կարծես տեսնում ենք, որոշակյորեն ընդլայնվում է, այդուհանդերձի հետ են գալիս նոր անհատներ, նոր գիտնականներ, նոր դեմքեր, այդուհանդերձ էական ազդեցություն նրանք չունեն հասարակական քաղաքական գործընթացների վրա, և մեծամասնության կողմից դիտարկվում են որպես դավաճաններ, ըմբոստներ ընդհանուր թուրքական հասարակության կողմից։ Չնայած թուրքական հասարակությունը միատարե չէ, ես չէի ցանկանա բաղադրիչներին տարբեր առումներով անդրադառնալ, այդուհանդերձ թուրքական հասարակությունը, եթե հավաքական վերցնենք, այսօր մեծամասնությունը պահպանողական այն հատվածն է, որ իշխանություն է բերում Էրդողանին, որ իշխանության ղեկին պահում է Էրդողանին, և Էրդողանը նաև շատ դեպքերում արտաքին քաղաքականության հարցերում, ներքաղաքական հարցերում հենց հիմնվում է այդ հատվածի վրա, և դա այն պահպանողական հատվածն է, որի համար ցեղասպանության ճանաչում անվտանգության խնդիր է առաջին հերթին, նշանակում է Թուրքիայի մասնատում, նշանակում է Արևմուտքի կողմից դավադրություն, խաչակրած արշավանք, նաև այն մեսիջները և այն հայտարարությունները, որ Ռոմի Պապի
պատարագիծ ելույթից հետո սկսեցին շրջանառել հարցը տեղափոխելով կրոնական բախման հարթություն։ Այդ հատվածն է, որ քաղաքական գործընթացների վրա ազդեցություն ունի, որոշումների կայացման վրա ազդեցություն ունի, եւ այդ հատվածի վերափոխումն է նաեւ, որ պետք է իր ձայնը, իր կշիռը ունենա քաղաքական գործընթացների առումով, ինչը կարող է վերաբերել թե հայոց ցեղասպանությանը, թե ընդհանրապես ժողովրդավարական գործընթացների հետ կապված։ Եվ հիմա ներողություն այս իրավիճակում, եթե անդրադառնանք ոչ թե ցեղասպանության ճանաչմանը, այլ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ արվելի քայլերին, ըստ ձեզ որ ուղղությամբ ճնշումները ավելի մեծ ազդեցություն կունենան հասարակությունը, ինքը կգիտակցի, պատրաստ կլինի Հայաստանի հետ հարաբերություններ հաստատել, թե դարձյալ դրսի ճնշումներն են կարևոր։ Ներկայիս Թուրքիայի հասարակության պարագայում ներսից ճնշումները ես հավանական եւ ռեալ չեմ համարում, այդուհանդերձ պետք է առավել լապես դա կլինի արտաքին ճնշումներ։ Շնորհակալություն։ Կխնդրեմ ձեզ, Տիկին Խարատյան, անդրադառնալ հետևյալ հարցին։ Դուք կարծեմ մասնակից եք եղել հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված խորքային հարցումների ուսումնասիրությանը եւ գոնե հայկական հասարակության շրջանում տիրող տրամադրություններին որոշակիորեն ծանոթ եք։ Ձեր գնահատմամբ որքանով է տարբերվում հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ Հայաստանի հասարակության եւ Հայաստանի իշխանությունների տեսակետը եւ որքանով է այդ տարբերությունը առկա արդեն նշվեց Թուրքիայի հասարակության եւ իշխանությունների միջեւ։ Ես ինձ չէի որակի մասնագետ այդ հարցի, բայց կարող եմ իմ փորձից, ու մենք երկար աշխատել ենք, հա, ու տարբեր տիպի հետազոտություններ ենք արել, կիսվել ուղակի մի փոքր։ Ինձ թվում է, ընդհանուր առմամբ ցեղասպանության ճանաչման հետ կապված հայ հասարակությունը մեծ մասամբ կողմնակից է կառավարության պահած գծին, եթե այսպես թվային տեսքով դա ասենք, եւ անկախ նրանից, թե հայ-թուրքական հարաբերությունները ինչ ուղով կընթանան, մարդկանց մեծ մասի համար այնուամենայնիվ ցեղասպանության ճանաչումը մնում է առաջնային հարց։ Եվ այդ առումով այս պահի մեր իշխանությունների արտաքին քաղաքականությունը երևի բավականին արտացոլում է հասարակությունում տիրող մտայնությունը։ Եթե արդեն ավելի խորքային նայենք, թե ինչպես են պատկերացնում ճանապարհները, հա, այդ ճանաչման, այդտեղ կարող է լինեն փոքրիկ տարբերություններ, բայց ելի եթե թվերի տեսանկյունից նայենք, կարծում եմ, եւ ձեր վերջին շրջանի հետազոտություններն էլ երևի ցույց են տվել, որտեղ Տիկին Հեղինայից կենտրոնը վերջերս մի այդպիսի հետազոտություն արեց, որ մարդիկ այնուամենայնիվ գտնում են, որ հայ-թուրքական հարաբերությունները չեն կարող կարգավորվել, քանի դեռ ցեղասպանության ճանաչման հարցը լուծում չի գտել։ Մեծամասնությունը այդպես է համարում։ Կան մարդիկ, այսինքն արդյոք ուզում եք սահմանի բացում նախապայմաններով կամ առանց նախապայմանների եւ այլն, այնուամենայնիվ մարդկանց մի զգալիթիվ գտնում է, որ քանի դեռ ցեղասպանության հարցը կախված է օդում եւ ճանաչում չկա, այդպես դժվար է ինչ որ բանակցություններ տանել։ Բայց ես ավելի կանդրադառնայի մեր հասարակությունում եղած փոփոխություններին եւ հատկապես եթե նայենք այս ապրիլյան ամսվա կտրվածքը, որտեւ մեկ ամսվա մեջ մեր նման փոքր երկրի համար կարծում եմ մենք մի շարք երկրաշարժեր ունեցանք, հա, սկսած այդ ամբողջ շրընդալից, այսպես ասենք, եվրոպական այս կամ այն կառույցի հայտարարությունները, տարբեր համաշխարային ճանաչում ունեցող թերթերում եւ լրատվամիջոցներում ցեղասպանության հարցի շարունակաբար ամենաբարձր մակարդակում գտնվելը, արծարծվելը, Քիմ Քարդաշյանի այցելությունից Ռոմի Պապի հայտարարությունից System of a Down-ի համերգից մինչև սրբացման ծեսը եւ ի վերջո ապրիլի 24-ը եւ դրան հաջորդող օրերի շան, այսպես եթե այսպես ասենք, անդադար ուխտագնացությունը դեպի ծիծեռնակաբերդ, այդ ամենը շատ մեծ փոփոխություններ էին, փոքրիկ հեղափոխություններ էին մեր հասարակության ներսում, որովհետև դրանք փոխեցին ընդհանուր դիսկուրսը, թե ինչպես ենք մենք մոտենում հարցին։ Եթե հազարավոր մարդիկ գնում էին համերգի եւ մեծ ցնծությամբ լսում էին երաշտությունը, այսինքն ոչ թե ողբի եւ այսպես ասած ընդունված տրադիցիոն մոդելի մեջ էր այդ ամենը ընթանում, այլ ավելի պահանջատիրության, ինչ-որ հպարտության զգացում էր վերականգնվել հայ լինելու հետ կապված եւ այլն, ու կարծում եմ այս մի ամիսը մարսելու համար դեռ բավականին երկար ժամանակ պետք կգա մեզ որպես հասարակություն, եւ կախված թե այդ մարսելու գործընթացը ինչպես կընթանա, մենք կարող ենք ականատես լինել այս գործընթացում հետագա փոփոխությունների։ Շնորհակալություն։ Պարոն Տերգապրիլյան, այնուամենայնիվ Թուրքիայի արձագանքը Տիկին Խարատյանի նշած իրադարձություններին
այսպես բավականին մեղմ ձևակերպում ասենք, ոչ դիվանագիտական էր, հիստերիկ էր, և շատերի գնահատմամբ դրանով Թուրքիան ինքն իրեն մղում էր մեկուսացման, ի վերջո Հայաստանում թուրք մտավորականներից մեկը նշեց, որ Թուրքիան, եթե այսպես շարունակվի, առհասարակ կարող է չունենալ որևէ դեսպան, որովհետև նա առաջին տեղում է այն երկրների շարքում, որոնք ամենից շատ դեսպաններ են հետ կանչել։ Այսինքն Թուրքիան որոշակիորեն ցույց տվեց, որ պատրաստ է անգամ տարբեր երկրների հետ իր հարաբերությունները վատացնելու գնով գնալ մինչև վերջ և չտրվել ճանաչման հրամայականին։ Այս իրավիճակում ձեր գնահատմամբ արդյոք Հայաստանի համար խնդիրները չավելացան, արդյոք զուտ հենց անվտանգության հետ կապված մեզ համար մարտահրավերները չսրվեցին։ Նախ ճշտենք այդ մակարդակները հարաբերությունների, որոնց մասին խոսում ենք, կան հայ-թուրքական հարաբերություններ, կան հայություն-Թուրքիա հարաբերություններ, կան հայություն-Հայաստան հարաբերություններ, որոնց մասին ինչ-որ չափով Տիկին Խառատյանը ասում էր, և կա Հայաստան-Թուրքիա դիվանագիտական հարաբերություն, և դրանք բոլորը տարբեր ֆորմատներ են ու բոլորը տարբեր ձևի են ընկալվում։ Հիմա ես արդեն ասացի, որ կարող է ինչ-որ վտանգ ստեղծվել, բայց մյուս կողմից դիվանագետին ժամանակավորապես ետ կանչելը դա սովորական պրակտիկա է, ինչքան ես գիտեմ դիվանագիտության մեջ, դու քո բացասական վերաբերմունքն ես այս կամ այն քայլին այդ պետության արտահայտում, հետո այդ դիվանագետները հետ են գալիս որպես կանոն։ Թուրքիան շատ հեռու է միջազգային մեկուսացումից, չնայած այս, եթե սա համարենք երկու PR-ների մրցակցություն, ապրիլի 24-ը, հա, Գալիպոլի և Հայոց ցեղասպանության, ապա բնականաբար հաղթեց Հայոց ցեղասպանության նշման PR-ը, ես վատ իմաստով չեմ ասում դա, որովհետև պետք է հաշվի առնել, որ սա չնայած իր քաղաքականացված բնույթին նաև զուտ դեպք է, որի շուրջ շատ մարդիկ և Թուրքիայում և Թուրքիայից դուրս համախմբվում են, որովհետև սա արդարության վերաբերյալ շատ հստակ է։ Գալիպոլին էլ է զուտ դեպք, բայց այնտեղ եղան, ինչպես հասկացանք, նենգափոխումներ, հա, օրը փոխվեց և այլն և այլն։ Մինչև հիմա չեն կարողանում որոշել, ով պարտվեց այնտեղ, պարտություն էր դա, թե հաղթանակ էր։ Նույնիսկ մասնակիցների կազմը նենգափոխվեց, նշվեցին ավելի շատ թվով երկրներ, բայց մասնակցեցին քիչ։ Այսինքն Թուրքիան տեսնում է, որ չնայած իր ողջ փողին, որ չնայած Թուրքիայի կառավարական մակարդակը, չնայած Ադրբեջանի աջակցությանը, նույնպես փողային և լոբինգիստական, նա չկարողացավ շատ ավելի քիչ փող ծախսած կամ ընդհանրապես ուղղակի հայության կողմից օգնված Հայաստանին չկարողացավ հակակշռել այս իրադարձության կապակցությամբ, ճիշտ է, սա հարյուրամյակ էր, պարզ է, որ գուցե այլ անգամները այսպիսի շռնդալից կերպով չեն արձագանք ստանա աշխարհի կողմից։ Վտանգը կա, բայց ինձ համար մեկ այլ վտանգ կա մի քիչ ավելի հստակ, եթե հանկարծ տարածքային պահանջատիրությունը սկզբում ժողովրդի մակարդակով, հետո նույնիսկ պետական մակարդակով դառնա Հայաստանի կամ հայության գլխավոր թեզը, գլխավոր հաջորդ քայլը, այդ դեպքում իսկույն վտանգը կավելանա տարածաշրջանում գոյություն ունեցող ոչ ստաբիլ իրավիճակը էլ ավելի կդեստաբիլիզացվի, կապակայունանա, որովհետև պարզ է, եթե դու ինչ-որ մեկից հող ես պահանջում, այդ մեկը սկսում է զինվել ու ավելի թշնամաբար է սկսում դեպի քեզ վերաբերվել։ Այնպես որ այդ հարցը պիտի ինձ թվում է ճիշտ հունի մեջ դրվի, թե եթե կա արդյոք պահանջատիրություն, ինչի մասին ենք մենք խոսում, ինչ է պահանջվում, այդ հիշիր և պահանջիրի մեջ պահանջվում է սիմվոլիկ ճանաչում ցեղասպանության, պահանջվում է ավաղ ուրիշից, մինչդեռ պահանջները նախ և առաջ պետք է մղել դեպի ինքդ քեզ, և պետք է հստակացնել, որ խոսքը բացարձակապես Հայաստանի պետական դոկտրինի տեսակետից տարածքային պահանջների մասին չի գնում։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Արշամյան, ձեր գնահատմամբ այ պարոն Տերգապրելյանին նշած վտանգը պահանջատիրության հետ կապված, կարծեք հեռավոր այսպես տեսանելի էր ընդունած հռչակագրի կետերից մեկում, որտեղ նշվում էր իրավական թղթածրարը պահանջելու և փաստորեն փոխհատուցման, հա, գործընթաց սկսելու մասին, ձեր կարծիքով որքանով ենք մենք պատրաստ նման գործընթաց սկսելու և այսպիսի խնդիրներ մեր առջև դնելով կարող ենք արդյոք հույս ունենալ, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ինչ-որ շարժ կլինի։
Ես ցեղասպանությունը, ցեղասպանության ճանաչման գործընթացը եւ պահանջատիրությունը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնակար եւ երևի թե գուցե միակ հիմնակար դառնալու այս տենդենսը բացասական եմ գնահատում։ Իհարկե, այսինքն անպայման մեր արտաքին քաղաքականության վեկտորներից մեկը պետք է լինի ցեղասպանության ճանաչումը, պահանջատիրությունը եւ այլն, բայց ցավոք սրտի վերջին առնվազն գոնե 2 տարում Հայաստանի ամբողջ արտաքին քաղաքական վեկտորը ուղղված է ցեղասպանության ճանաչման գործընթացին, ինչը նաեւ ունի ներքին բավականին լուրջ շարժառիթներ, այսինքն երկրի ներսում այլ քաղաքական, տնտեսական, սոցիալական եւ այլ վտանգները եւ իրավիճակները, ծանր իրավիճակները, իրավիճակների շեղելու համար միգուցե նաեւ օգտագործվում է այս խաղաթուղթը։ Եվ միգուցե նաեւ հարյուրամյակի այս տարեթիվը։ Միգուցե, այսինքն ես չեմ շղթում, որ նայել կա, նայել կա, բայց ամբողջ այս վերջի գոնը ասում 2 տարվա մեջ ես դա եմ նկատում, եւ նաեւ մենք մի ուրիշ խնդիր ունենք, մենք շատ կարծրատիպային մտածողություն ունենք ներսում, եւ իրոք մարդկանց մեծ մասը մտածում է, որ Թուրքիան Հայաստանի Հանրապետության սահմանները փակել է պահանջատիրության պատճառով, բայց իրականում այդ սահմանները փակվել են Ղարաբաղյան հարցի հիմնախնդրի, այսինքն արդյունքում եւ Ադրբեջանի հետ պատերազմի արդյունքում եւ փակվել են ընդ որում 93 թվականին։ Ուստի ես այս հարյուրամյակի գնահատականի արդյունքը իմ համար կարևոր կլինի, եթե մարդիկ իրոք հայասարակությունը թե Հայաստանում եւ թե Սփյուռքում կարողանա այդ ճիշտ նշես Տիկին Խարությանը, որ այդ լացուկոցը վերածվի ուղակի ազգային արժանապատվության, ավելի ներքին եւ արտաքին համախմբման, եւ այդ դեպքում մենք կարողանանք որևէ արդյունքի հասնել։ Իսկ հռչակագրի պարագայում իմ կարծիքով դա ընդհանրապես դեկլարատիվ հռչակագիր է, եւ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն չի կարող համայն հայության անունից որևէ հռչակագիր հրապարակել եւ փորձել դա իրականացնել։ Շնորհակալություն։ Պիտի խնդրեմ ձեզ, Տիկին Մանասյան, անդրադառնալ այն հարցին, որը բարձրացրեց պարոն Արշամյանը, խոսքը վերաբերում է հայ հասարակության ներսում տեղեկացվածության պակասին, որքանով ենք մենք ճիշտ ընկալում իրավիճակը, ինչպես զուտ ցեղասպանության վերաբերյալ տեղեկություններ իմանալու տեսանկյունից, այնպես էլ Թուրքիայի պատմական իրադարձությունների վերաբերյալ, Թուրքիայի ներսում տիրող տրամադրությունների վերաբերյալ։ Ձեր ղեկավարած կենտրոնը ապրիլի 24-ին ընդհանրաց հետազոտություն էր հրապարակել, որին հպանցիկ ծանոթանալով կարծեք թե եթե չեմ խալվում, այսպիսի եզրակացություն կար, որ մենք Հայաստանի ներսում շատ քիչ հույսեր ենք կապում երկու ժողովուրդների, երկու երկրների քաղաքացիական հասարակությունների գործադրած ջանքերի հաջողության հետ կապված։ Այս առումով ինչ անելիք ունենք, մենք ինչ անելիք ունի Հայաստանի քաղաքացիական հասարակությունը, զուտ մեզ հայերիս տեղեկություններ հաղորդելու եւ պատրաստելու տեսանկյունից։ Շատ լավ, ուրեմն սկսեմ նրանից, մի քիչ ավելի գլոբալ նայենք։ Մեկ, որ այս երկրները, այս շքերթը ճանաչման կամ հայտարարությունների գալիս է նրանից, որ այնուամենայնիվ համամարտկային կարևորության ոչրագործություն է տեղի ունեցել, որը որ այն երկրները, որոնք գոնե հայտարարում են, որ ժողովրդավար երկրներ են եւ հումանիզմն է գերագույն արժեքներից մեկը, այդ երկրները բնական է, որ պիտի աջակցեին Հայաստանին եւ ցեղասպանության։ Այս կամ այն ձևով արեց, հիմա թե բարի օգտագործումը կա թե չկա, համենայն դեպս Ամերիկայում որևէ մեկը չարքելեց, որ Լոս Անջելոսում շատ մեծ միտարբերություն Ռուսաստանի, որի նախագահ Հայաստանը։ Ինչ եւ է, բայց միևնույն ժամանակ հիմա տեսեք, սա հարցի բարոյական, քաղաքական, համամարտկային կողմն է, դրա հակառակ կողմը շատ պրագմատիկ տնտեսությունն է, տնտեսական շահերն են։ Այ պարոն Տերգապրելյանը ասաց, որ ժամանակավոր են հետ կանչում, վստահ են, որ ժամանակավոր են հետ կանչում իրենց դիվանագետներին, որովհետեւ տնտեսական շահերը երկարաժամկետ են եւ բնական է, որ Թուրքիան Թուրքիայի կարևորությունը շատ երկրների համար որպես առևտրային գործընկեր, որպես տնտեսական շահերի կենտրոն շարունակում է պահպանվել, եւ դա չես մի ռոպեյում վերացնի եւ պետք էլ չի վերացնել։
Կան նաև դրա աշխարհաքաղաքական կողմը, որի մասին պարոն Աշամյանը նշեց, Այ Ղարաբաղի գործոն օգտագործելը, և հիմա դառնամ ձեր տված հարցին ուղղակիորեն, որքանով է հասարակությունը տեղյակ, շատ զավեշտալի է, բայց հարցվածների զգալի մասը չեմ ասի շատ, բայց ամեն 5-րդը ենթադրում էր, որ հայ-թուրքական սահմանը փակել է Հայաստանը։ Մի ուրիշ այդպիսի շերտ ենթադրում էր, որ երկու ստեք են փակել, և ասենք կեսից մի քիչ շատը գիտեր, որ Հայաստանը սահմանը միակողմանիորեն փակել է Թուրքիան։ Էս մեկ։ Երկրորդ մի ուրիշ բան, որ գալիս է մեր արժեհամակարգից, մեր կենցաղից, մենք այսպիսի հարց էինք տվել, և այդ հարցը վերցրել էինք մի հետազոտությունից, որը 90-ամյակի առնչությամբ էր իրականացրել ազգային և միջազգային հետազոտությունների կենտրոնը, քանի տարեկանից են իմացել ցեղասպանության մասին, և որտեղ են իմացել մեծ մասը, 70-80%-ը, մինչև 11 տարեկան դառնալ արդեն ցեղասպանության գիտեն, ցեղասպանության մասին գիտեն, և այդ մասին գիտեն տնից, ընտանիքից և գիտեն դպրոցից։ Եվ բնական է, որ մարդը իր ամբողջ կյանքի ընթացքում սա հետը տանում է, մանկուց սովորած, տպավորված, ես էլ, որ ամսի 25-ին միայն գնացի հուշարձան, հուշահամալիր, և տարել էի հետս քրոջս թորանը, շատ էր տպավորված, և չեմ կարծում, որ դա երբևէ այդ երեխայի շողությունից ջնջվի, դա իր ամբողջ կյանքի հետ գնալու է։ Այդ տեսանկյունից հիմա հետ դառնանք, մի հարց էլ բաց մնաց, որ դուք Տիկին Խառատյանին ուղեցիք, թե թուրքական հասարակությունը ինչպես է նայում։ Ես կուզենայի պահանջատիրությանը եւս, ես վախենում եմ, որ մենք հել ենք դեռ կապանքված, այ ինչքան էլի ասում ենք, որ հա գնանք առաջ, հա ես էլ այդ հարցը բարձացնում եմ, հիշենք եւ պահանջենք, հա հիշում եմ եւ պահանջում, հիշել հասկանալի է, պահանջում ենք ումից, ինչ, երբ։ Հա, եւ այս հարցերը հիմա նոր, այդ են հեղափոխությունն է, որ Տիկին Խառատյանն ասեց, որ հիմա մենք պահանջելու մասին պետք է սկսենք մտածել, ինչ ենք պահանջում, ինչպես ենք պահանջում եւ ումից։ Կարող ենք ամենահասարակ այ քաղաքացական հասարակությունից հկներից կուզենայինք, որ իրար հետ երկխոսության մեջ մտնեին, և այսպես ասած երկրորդ շերտի դիվանագիտություն աշխատեր, որը իր հերթին ազդեցություն կգործեր քաղաքական էլիտայի վրա, դա շատ երկար ճանապարհ է։ Պահանջում ենք մեր իշխանությունից, այո, նաև իշխանությունից ենք պահանջում, ինչ կերպ, ով, նրանք, ովքեր որ կորուստներ են ունեցել, զոհեր են, ժառանգներն են, թե ամբողջ հասարակությունն է պահանջում։ Հիմա դառնանք Եվ այդ պահանջելու հակվածությունը կա, ցեղասպանության ճանաչումը, այդ ակնկալիքը բարոյական, Թուրքիայի կառավարությունից միանշանակ առկա է ու սա դոմինանտ է, բայց երկրորդը արդեն այո պահանջելն է, ու տարածքային պահանջների մասին է խոսքը։ Հիմա այնչ պարոն Տեր-Գաբրելյանն էր ասում, թե ինչ ձևով մենք կպահանջենք, մենք հո չենք ասի, տվեք մեր հին հողերը, բայց օրինակի համար, եթե իրանք սուսուփուս սահմանը բացեն և տան ելք դեպիցով, սա շատ խելամիտ պահանջ է, ու եթե Թուրքիայի կառավարությունը խելամիտ է, դրան կգնար ընդառաջ, ասեմ ավելին, Թուրքիայի կառավարությունը, եթե իր շահը կուլ չգնար աշխարհաքաղաքական իրողություններին և թողեր սահմանը բացված այն տարիներին, երբ որ մեր մոտ գնում էր տնտեսության ազատականացում և ամենակարևորը սեփականաշնորում ամեն ինչի, գործարանների, հողի, ազատ առևտրային և բիզնես միջավայրեր ձևավորում, Թուրքիան, որ տնտեսական հզորացման միտման մեջ արդեն որերորդ տարին հսկայական ներդրումներով Հայաստանում, կարող էր նաև սեփականության զգալի մասի տեր դառնալ, այն ինչ որ հիմա տիրում է Ռուսաստանը կամ ուրիշ երկիր կամ անտերության ամատնված ու չի շահագործվում, տնտեսական անեքսիայի կամ տնտեսական համագործակցության, ես ավելի մեղմ բան կօգտագործեմ, դրա շնորհիվ հիմա Թուրքիան այստեղ շատ լավ ներկայացված կլիներ, այդ հայկական հարցը այդ շանսը արդեն բաց է թողնված, շնորհակալություն, բայց մենք գիտենք, որ այդ հարցում
Թուրքիան, այսպես պատանդը իր կրսեր եղբոր հա Ադրբեջանի ձեռքին կամ ընդհակառակը եւ քանի չի լուծվել Ղարաբաղի հարցը կամ որևէ քայլ չի արվի եւ տեսանք որ հայ-թուրքական հարաբերությունների արձանագրությունների գործընթացի հետ կապված էլ շատ կարճ ժամանակ անց նրանք տեղի տվեցին ադրբեջանական կողմի ճնշումներին եւ արդեն սկսեցին ակնհայտ նախապայմաններ առաջադրել։ Հիմա հարցը ձեզ է, Պանով Սեփյան, ձեր կարծիքով քանի դեռ մենք ունենք Ղարաբաղի չլուծված հարցը։ Մի բան, որը ակնհայտորեն որպես նախապայման նշում է Թուրքիան, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղված մեր ռեսուրսները, մեր ջանքերը արդյոք չի նշանակի քամուն տալ։ Միգուցե մենք պետք է մեր ջանքերը, ռեսուրսները, անելիքները կենտրոնացնենք խնդիրը այլ ուղությամբ լուծելու շուրջ։ Այնուամենայնիվ պետք է փաստել, որ այս հարցում Թուրքիան է որոշակի փակուղու առջև, այսինքն պայմանավորելով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրով Թուրքիան կարծես վանում է իրեն գործընթացներից եւ նաեւ միջազգային, հա, գործընթացների տեսանկյունից Թուրքիայի համար նպաստավոր պայմաններ չեն ստեղծում, քանի որ միջազգային հանրությունը նաեւ նորմալ չի ընկալում նման մտածումները Թուրքիայի։ Եվ Մեծիկ, իսկ դա ինչպես է դրսևորվում, որ նորմալ չի ընկալում։ Պարզ է, մենք ավելի շատ ինքնասփոփվում ենք։ Ինչով է օրինակ դրսևորվում, որ միջազգային հանրությունը ինչ որ կերպ դժգոհ է Թուրքիայի այդ պահվածքից։ Այսինքն, եթե միջազգային հանրությունը գոհ լիներ, Թուրքիան երկար ժամանակ քայլեր է փորձում իրականացնել ամեն կերպ ԵԱՀԿ Միսկի խմբի իր դերակատարությունը մեծացնելու, սակայն նույն իր դաշնակից Միացյալ Նահանգների կողմից, նույն Արևմուտքի կողմից, Եվրոպայի կողմից, Ֆրանսիայի կողմից անընդհատ Թուրքիայի առջև դրվում են, այսպես ասած, փակող գծեր եւ Թուրքիայի Բայց միևնույն ժամանակ օրինակ որևէ կերպ, որևէ ակնհայտ ճնշում չբանեցվեց Թուրքիայի վրա հայտարարությունների հրապարակային տեսքով արձանագրությունների վավերացման հարցը առաջ տանելու ուղղությամբ։ Մենք տեսանք, որ եղել են ճնշումներ կան Թուրքիայի վրա եւ մինչեւ օրս էլ կան եւ Թուրքիայեն նախաձեռնությունները նաեւ ՄԱԿ-ի ֆորմատով, ՅԱՀԿ ֆորմատով անընդհատ ինտենսիվ դիվանագիտական նախաձեռնությունները տարբեր մեխանիզմներով արդյունք չեն ունենում մինչեւ օրս։ Եվ եթե միջազգային հանրությունը նորմալ ընկալեր այն քաղաքականությանը, որը Թուրքիան կապում է հայ-թուրքական հարաբերությունները Արցախյան հիմնախնդրով, միգուցե ընդհանրաշ կգնար նաեւ Թուրքիայի, այսպես ասած, միջնորդական հավակնությունները որոշակիորեն տեղ կգտնեին, սա պետք է մենք ընդունենք որպես փաստ։ Այս առումով է, որ Թուրքիան, երբ սկսվեց հայ-թուրքական, հա, գործընթացը, Թուրքիան կարծես փորձում էր ադրբեջանական գործոնը թերագնահատել կամ թերագնահատել էր, այդուհանդերձ կյանքը ցույց տվեց, որ ադրբեջանական գործոնը բավական ուժեղ է։ Եվ այսօր էլ պետք է նշել, որ ադրբեջանական ազդեցություն, ադրբեջանի գործոնը Թուրքիայի իշխանությունների նկատմամբ բավական մեծ է, եւ ես օրինակ հավանական չեմ համարում, որ առաջիկայում գոնե Թուրքիայի իշխանությունները հետքայլ կկատարեն իրենց մտեցումներից, որովհետեւ այս տարիներին նաեւ Թուրքիայի իշխանությունները պաշտոնական Անկարան կուտակել այնպիսի մի քաղաքական բազա, այսպես ասած, որից հետ կանգնել արդեն դժվար կմարսվի հենց Թուրքիայի իշխանությունների կողմից, ոչ միայն Ադրբեջանի հետ հարաբերությունների պարագայում, այլ Թուրքիայի տարածաշրջանային հավակնությունների պարագայում, ներքաղաքական գործընթացներում։ Իդեպ, ինչ վերաբերում է Ադրբեջանի լծակներին, մեխանիզմներին ճնշման Թուրքիայի իշխանությունների նկատմամբ, նախ ադրբեջանական ներդրումներն են բավական մեծ, մոտ 15 միլիարդ դոլար արդեն անցել են ուղղակի ներդրումները, եւ ադրբեջանական արդեն բազմականակ այն համայնքն է, բնակությունը, որ ինտենսիվորեն բնակեցում են թե Արևմտյան Հայաստանի տարածքում, թե արդեն մայրաքաղաքում եւ այլուր, եւ լոբիստական այդ ազդեցիկ խմբերն են Թուրքիայի ազգայնական, ազգայնամոլական շրջանակների այդ համախմբված, որ կարողանում են էականորեն ազդել Թուրքիայի իշխանությունների վրա։ Եվ եթե թույլ կտաք, մի փոքր նկատառում գործընկերոջ ելույթի հետ կապված, հրճակագրի հետ կապված, հա, որ հրճակագիրը ինքը դեկլարատիվ։ Հրճակագիրը մի փաստաթուղթ է, որը մեզ տալիս է ուղենիշեր, տալիս է տեսլական։ Իհարկե, նա գործող փաստաթուղթ չի, որ պետք է պրակտիկ իրականացվի, այդուհանդերձ պետք է դրվի նաև արտաքին քաղաքականության կիրարկման ոլորտում։ Եվ հրճակագիրը կարելի է դիտարկել մի շարք բաղադրիչներով՝ քաղաքական, սոցիալական, հոգեբանական տարբեր ասպեկտներով, հա, հրճակագրի կարևորությունը։ Ինչ վերաբերում է, որ համազգային, այսինքն համահայկական, ինչպես է որ ներկայացվում է ամբողջ հայության անունից, փաստաթղթի վրա, հրճակագրի վրա աշխատել են Սփյուռքի գրեթե բոլոր կարևոր կառույցների ներկայացուցիչները, կուսակցական, ոչ կուսակցական,
եւ այն հատվածները, որոնք փաստորեն կարող ենք ասել համալիր ներկայացնում են Սփյուռքը, հանդես են գալիս Սփյուռքի անունից, բազմաթիվ կառույցներ, բազմաթիվ ներկայացուցիչներ Հայաստանի Հանրապետության փաստորեն հետ միասին, եւ սա է, որ հենց տալիս է փաստաթղթին համահայկական այդ բնույթը։ Նաև այս 100-երորդ տարելիցի միջոցառումներ մենք նաև աշխարհին ցույց տվեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Սփյուռքը համազգային այս հարցում միասնական են։ Նաև մոտեցումների առումով, դետալային առումով միգուցե տարբեր կլինեն, բայց հավաքական առումով այդ միասնականությունը հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման ու պահանջատիրության հարցում միասնական են։ Շնորհակալություն։ Համեցեք, եթե ուզում եք, ուղակի մի օրինակ վերեմ։ Սերժ Թանկյանի ելույթը Հայաստանի Հանրապետության հրապարակում համերգի ժամանակ ցույց տվեց, որ Սփյուռքը ամենայն դեպս որոշ հարցերում շատ խիստ կերպով համաձայն չէ Հայաստանի Հանրապետության իշխանության կառավարության հետ։ Այնպես որ եկեք այդ համաձայնությունը չ Շատ հարցերում ես էլ եմ համաձայնում Հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման։ Համեցեք Ապատիկին Խարատյանին լսենք։ Ավելացնեմ, այսինքն Հայաստանի Հանրապետության անձամբ ես չեմ մասնակցել այդ հռչակագրի մշակմանը, նաև պարոն Գևորգ Տերգապրյանը եւ մնացածներս։ Ուզում ասեմ, լեգիտիմություն տալը, այսինքն համահայկական լեգիտիմություն տալ այդ փաստաթղթին մի քիչ շափածանցված է, դրա մասին է ժողովը։ Հանրապետ է պետք է լինի։ Այո, դրա մասին է, որտեղ Հայաստանի Հանրապետության քանի քաղաքացի է մասնակցել այդ համահայկական հռչակագրի մշակմանը։ Ցույց, այսինքն մյուս տեսանկյունից։ Փոխարենը բոլոր դպրոցականները անմոռուկ են ցարքել։ Շատ ուզիչ է դեր իրանց անունները դպրոցը դասարանը գրելով։ Բայց միևնույնն է շատ ուզիչ էր։ Համեցեք լսենք վերջապես։ Քանի որ ուղղակի այստեղ պահանջատիրությունը կարծես թե բոլորը հերթով անդրադարձան ու իրականում իսկապես այդ պահանջ ինչ ենք պահանջումը իր չսահմանված լինելը խանգարում է գործընթացներին, ես կարող եմ մի քանի օրինակ վերել, հա, սկսած պետական մակարդակում, երբ որ ասում ենք պահանջում ենք ճանաչում, ում կողմից պահանջում ենք ճանաչում, Թուրքիայի կողմից, ուրիշ տերությունների կողմից, այդ ճանաչումից հետո պահանջում ենք ինչ, կոմպենսացիա, փոխհատուցում եւ այլն։ Հիմա ես ինչի եմ սրանից խոսում ու այս ասածս կտեղափոխեմ մեկ այլ հարթություն, քանի որ 2009-ից սկսած բավականին ինտենսիվ ներգրաված եմ տարբեր այսպես կոչվող հասարակական ու հասարակությունների դիալոգ երկխոսության ծրագրերում եւ մեր բազում հանդիպումների ընթացքում ունեցել ենք շատ սուր վեճեր եւ այլն եւ այլն, ունեցել ենք հանգիստ հանդիպումներ, բայց նույնիսկ ամենա լիբերալ թուրքերի պարագայում, որոնք ընդունում են ցեղասպանությունը, գտնում են, որ ցեղասպանությունը իսկապես տեղի է ունեցել, հենց այնպես, ինչպես ասենք, նույն հայ պատմագրությունն է ներկայացնում, ենթադրենք եւ այլն, հենց հարցը հասնում է, լավ, եթե Թուրքիան որպես պետություն ճանաչեց ցեղասպանությունը, դրանից հետո ի՞նչ է լինելու։ Ձեր պահանջը որպես ժողովուրդ, որպես պետություն, ո՞րն է։ Եվ այդ պահին բախումները շատանում են, որտեղ ամեն մի հայ, որը նման ծրագրում է կամ ծրագրում չի, ունի շատ տարբեր պատկերացում կամ ընդհանրապես պատկերացում չունի, թե այդ ճանաչումից հետո ինքը ինչ է ուզում։ Կան մարդիկ, ովքեր ասում են, լավ, ես ուզում եմ իմ պապուտունը մուշում, իմ ուզածը էդ է։ Կամ եկա, որ ասում է, գիտես, ինձ մենակ հերիքա, որ Թուրքիան ճանաչի, ասի, որ այդ հանցագործությունը արել եմ ու ներեղություն խնդրի։ Կան մարդիկ, ովքեր ասում են, ոչ, ուզում եմ Արևմտյան Հայաստանը մինչև Կիլիկիա ներառյալ։ Կան մարդիկ, ովքեր, այսինքն, մեր մեջ երբեք չի եղել մեծ քննարկում, թե այդ պահանջել ասածը ինչ է, եւ մենք որպես պետություն ինչ է պահանջում Հայաստանի Հանրապետությունը, ինչ է պահանջում հայությունը կամ ինչ է պահանջում կոնկրետ հայը։ Հիմա եթե նայենք ձևակերպմանը նույն այդ պահանջումի եւ կարող եմ բերել ավելի կոնկրետ օրինակներ, ելի այս ապրիլյան իրադարձություններից, երբ բոլոր դպրոցներում ինտենսիվ մեկնարկել էր, հիշում եմ եւ պահանջում եմ բանը, հա, արշավը, իմ աղջիկը եկավ տուն եւ այդ հիշում եմ, պահանջում եմ եւ այլն, եւ ես ասում եմ, իսկ ինչ ես հիշում, ինչ ես պահանջում, որտեւ դպրոցում իրենց հետ երկար աշխատել են, հա, այդ ուղղությամբ։ Ինքը ասում է, դե հիշում եմ, որ եղել է ցեղասպանություն, որ թուրքերը նման ոճեր են գործել, իսկ ասում եմ, ինչ ես պահանջում, մտածեց, մի քանի ժամ գնաց, եկավ, հետո ասեց, պահանջում եմ Մասիսարը։
Հիմա իր մեջ այդ սիմվոլը եւ այս նու որպես բայց գլոբալ ես այսինքն նախ սխալա այդ դպրոցական ամբողջ դիսկուրսում դա այդքան ինտենսիվացնելը եւ երեխաների վրա ընդհատ աշխատելը մանավանդ որ այդքան էլ այնուամենայնիվ հստակ չի թե մեր պահանջածը ինչ է երբ իրեն ասում ես ճանաչում ճանաչումը երեխայի համար հատկապես կրծեր դպրոցի հա եթե այսպես խոսենք մի քիչ դժվար է հասկանալ ինչ ճանաչման մասին է խոսքը այսինքն ինձ թվում է մենք պետք է մի քիչ մեր ներքին երկխոսությունը ինքներս մեր հետ փոխենք այս ուղությամբ եւ մեր համար ձևակերպենք, հստակեցնենք, թե մեր պահանջները որոնք են։ Դա կարող է մի բան չլինի, դա կարող է լինեն տարբերակներ, բայց գոնե դա կունենա ինչ-որ ավելի կոնկրետ տեսք, որից հետո նույն բանակցային գործընթացը բոլոր մակարդակներում կարող է շատ ավելի հեշտանա։ Այլապես մենք էլի ճանաչելը մի բան է, բայց ճանաչելը ենթադրում է իրավական շատ մեծ այլ փաթեթ։ Իսկ այդ փաթեթը ցավոք հայության համար հստակ չի, եւ դա հստակ չի ոչ միայն մեր պետության, այլեւ համայն հայության համար։ Ինչպես տեսանք, դա կարծեք թե հստակ չէր նաեւ երկրի նախագահի համար, որը ռուս հեռուստալրագրողի հարցին ի պատասխան այսպես անակնկալի եկավ եւ նշեց, որ ինչ է պահանջում, մեկ բառով սահմանափակվեց ճանաչում։ Ես ուզում եմ պարոն Գաբրելյանին մի հարց ուղղել, ձեր վերջին հրապարակային ելույթներից մեկում նշել էիք, որ ապրիլի 24-ի շրջանակներում տեղի ունեցածը ցույց վեց, որ մեր ազգը շատ ավելի հզոր է, շատ ավելի մասշտաբային է, քան մեր պետությունը։ Ահա այդ դիսոնանսը վերացնելու մեջ նաև ձեր խոսքից ենթադրելի էր, որ կարող է լինել խնդրի լուծման բանալին։ Այդ դիսոնանսը, այդ ասիմետրիան վերացնելու ուղղությամբ ինչ պետք է անի Հայաստանի քաղաքացիական հասարակությունը։ Իշխանությունները դեռ հարցի մյուս կողմն են։ Ազգը որպես համաշխարհային երևույթ է։ Եվ եկեք պատկերացնենք կարճ ոչ միայն այն բոլոր ցույցերը, որոնք տեղի ունեցան աշխարհի տարբեր կետերում, ոչ միայն այն փաստը, որ Պուտինը ասաց, որ 3 միլիոն հայություն կա Ռուսաստանում, որը ավելի ճիշտ թիվ է, քան նախորդ անգամ ասվածները, որ իրականում ես մի անգամ մի 10 տարի առաջ հրապարակել եմ հոդված, որը կոչվում էր 50 միլիոն հայությունը, որովհետև ինքնորոշման պրոցեսը տեղի ունենում բոլոր ազգային ասպարեզներում աշխարհով մեկ եւ դա նաեւ շնորհիվ նոր տեխնոլոգիաների, շնորհիվ ինտերնետի է։ Մենք հիմա խոսում ենք մի քանի միլիոն համշենահայության մասին, որը Թուրքիայի տարածքում է գտնվում, կրիպտո հայերի մասին, որոնք այնտեղ են գտնվում եւ այլ ազգային այդպես հոսքերի մասին Թուրքիայի էթնիկ կազմի կառուցվածքի մեջ։ Դրա համար երբ ասում են թուրքերը ցեղասպանություն, ես չեմ ասի, ես կասեմ Ոսմանյան Թուրքիայի կառավարության կազմակերպած ցեղասպանությունը, միայն այդպես։ Ուրեմն կա մի այդպիսի հսկայական ազգային process եւ այս ապրիլի 24-ը ստուգաստեսի պես ցույց տվեց, որ կա համաշխարհային հայություն ու ազգ, ու այդտեղ պետության արածը լոբինգը գումարվում է ինքնաբուխ արածին, միլիարդատիրոջ արածին, PR կնոջ, հա, Քիմ Քարդաշյանի արածին եւ տեղական համայնքը լոբինգի անում կառավարությանը, այսինչ երկրում այդ ամբողջը միասին է հանդես գալիս եւ իրար սխալները ուղղելու կարողություն ունեն։ Բայց դա լավ է աշխատում ողնուղեղի մակարդակով, բնազդի մակարդակով, երբ վտանգ կա, որին պետք է, օրինակ Հիմիկվա համախմբումը ես նաև բացատրում եմ անցյալ տարվա ռուս-ուկրաինական պատերազմով, Ղրիմի գրանվումով, տարածաշրջանում իրադրության վատացմամբ, Ադրբեջան-Հայաստան այդ գծի վրա, բաժանարար գծի վրա զոհերի ավելացմամբ, դրա համար հայությունը հատկապես ասած այս 100 ամյակին եկեք ավելի ուժգին աշխատենք եւ մի շարք միջազգային կառույցներ նույնպես, որովհետեւ նրանք տեսնում են եւ ոչ միայն սա, նաեւ Սիրիայում տեղի ունեցողը, նաեւ իսլամական պետությունը, ինչքան ավելի վտանգավոր է դառնում իրադրությունը, այնքան մեր միջազգային համաշխարհային հայությունը կենտրոնանում է։ Մենք գիտենք դա, եւ երկրաշարժի ժամանակ դա եղավ, եւ Ղարաբաղյան պատերազմի, բայց այն ժամանակ ինտերնետ չկար դա տեսնելու համար։ Եվ ի՞նչ պետք է անենք, որ մեր իշխանությունները շատ չզիջեն մեր ազգային պոտենցիալին եւ դրա դեպքում։ Չի պետք զիջեն, պիտի զիջեն։ Մենք պիտի կառուցենք ցանցապետություն, որը պիտի ոչ թե հեծանիվ հորինել լինի, այլ լրիվ նոր տեսակի կառույց համապատասխանող աշխարհի գլոբալացման գործընթացներին, որոնք հիմա տեղի են ունենում։ Եվ պիտի որոշենք, թե ցանցապետություն կոչվածի մեջ ազգի
համայնքների դերևորն է եւ այստեղ գուցե սփյուրք բառը արդեն անիմաստ դառնա, մենք փոխարինենք հայկական ցանց բառով կամ հայկական համայնքների միավորում բառով, հա, համընդհանրություն, եւ պետության գործընթացները պիտի սկզբունքորեն եւ խորապես ռեֆորմի ենթարկվեն, նորարան։ Եվ այդ տեսակետից, այդ համաշխարհային մասշտաբի տեսակետից, այն ինչ որ կատարվում է Հայաստանի ներսում, սա տեղական ինքնակառավարման մակարդակ է։ Այսինքն պիտի լինի համաշխարհային հայությունը կառավարող ինչ որ համակարգ, որը չպիտի լինի վերից ներքև ու բռնի, այլ պիտի լինի ցանցային միջոցներով, հորիզոնական կապերի միջոցով կազմակերպված, եւ ես լրիվ համաձայն եմ պարոն Արշամյանին, որ ինչպես եւ Իսլանդիայում կամ ինչպես Ֆինլանդիայում կամ Շվեյցարիայում, ամբողջ, եթե Հայաստանի քաղաքացիների մասին է խոսքը, նրանք բոլորը պիտի այս կամ այն համահայկականության համար քվեարկեն։ Եթե հայության մասին եմ խոսքը, ապա ամբողջ հայությունը պիտի, ու այսօրվա տեխնոլոգիաները դրա հնարավորությունը տալիս են։ Շնորհակալություն, պարոն Արշամյան, երբ ձեզ մենք կկարողանանք տեսանելի առաջիկայում հստակ ձևակերպել, թե մենք ինչ ենք ուզում եւ այդ ինչ ենք ուզումի մեջ որտեղում կլինի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ցեղասպանության ճանաչումից զատ։ Պարոն Գևորգ Տեր-Գաբրելյանը մի հատ շատ հետաքրքիր խոսք ունի, ասում է, մարդիկ սովորում են պատմություն լսելով, պատմությամբ են սովորում։ Ցավոք սրտի, պատմության դերը մեր հասարակության մեջ, հատկապես Հայաստանի Հանրապետությունում, վերջին 20-25 տարվա մեջ գնալով նսեվացվեց եւ պատմությունը վերածվեց, այսինքն որ պատմությունը կեղծ գիտություն է, դա ընդհանրապես չի արտացոլում իրականությունը, եւ սկսեցին տարբեր մեկնաբանություններ ու մեկնություն գնալ շատ հայտնի պատմական փաստերի վերաբերյալ։ Բայց ես ուզում եմ նշել, որ մենք պետք է անպայման զուգահեռներ անցկացնենք մեր անցած ճանապարհի եւ այսօրվա մեր իրական կյանքի հետ, եւ դրանով, եթե մենք համապատենք, հասկանանք, օրինակ, որ նույն 19-րդ դարի 30-ական թվականներից Թուրքիայում թանզիմատի քաղաքականություն էր գնում, որը ռեֆորմների, այսպես ինչ որ չափով ռեֆորմացիա ենթարկելու խնդիր ուներ Թուրքիայում, այսօր Թուրքիան, այսինքն, այդ ճանապարհի վրա է, որտեվ Թուրքիայի այսօրվա տնտեսական այս հզոր առաջընթացը պայմանավորված է բնականաբար ներքին ռեֆորմներով, նաև դրանով։ Եվ դրանից հետո, այսինքն, հայոց պահանջատիրությունը, հայկական հարցի առաջացումը, թե ի վերջո դա ինչի հանգեցրեց, մենք այդ ամբողջ պրոցեսները ուրիշ տեսանկյունից ենք նայում։ Միայն նայում ենք մեր նեղ ազգային շահի տեսակետից եւ ասում ենք, որ այն ժամանակ էր աշխարհը, այսինքն, էլի պաշտպանում էր եվրոպական դեսպանները Ստամբուլում անընդհատ սուլթանին, մղում էին նոր ինչ-որ որոշումներ կայացնելու, նոր ռեֆորմների ծրագիր էին ներկայացնում, հետո թուրքերը, Թուրքիայի իշխանությունները դա ընդունում էին Օսմանյան կայսրության, հետո ոչինչ չէին անում եւ հետո այդ ամենիչը անդրադառնում էր ընդեմ, այսինքն հայ ժողովրդի։ Հիմա այսօր մի շատ կարևոր խնդիր ունենք, նախ մենք պետք է մենք ինքներս փորձենք վերագնահատել մեր անցյալը եւ հասկանալ, որ հոխորտալով պետք չի ոչ մեկի հետ խոսել։ Պետք է արժանապատվորեն խոսել, բնականաբար, բայց մենք այսօր հոխորտում ենք Թուրքիայի վրա, մենք այսօր հոխորտում ենք Ադրբեջանի վրա, բայց այդ հոխորտանքները ուղղակի ձեր ասած ինքնաբավ իրավիճակն է ստեղծում, որ մենք ինքներս մեզ մխիթարում ենք, որ տեսեք, որևէ պաշտոնյա, որևէ քաղաքացական հասարակության ներկայացուցիչ, տեսեք ինչ ասեց կամ որևէ լրագրող, տեսեք ինչ հոդված գրեց, թե չգիտեմ, Ֆրանս Պրեսի կամ Նյու Յորք Թայմզի լրագրողը, տեսեք ինչ հրաշալի հոդված գրեց հակաթուրքական կամ հակաադրբեջանական։ Դա մեզ իհարկե աջակցություն է, բայց մենք ներսում պետք է ինքնակազմակերպենք եւ հասկանանք մենք ուր ենք գնում։ Քանի դեռ մենք չենք գիտակցել եւ չենք վերագնահատել մեր անցած ճանապարհը եւ աշխարհին նայում ենք մի հատ նեղ քառակուսի պրիզմայով, այն է հայկական ինքնության պրիզմայով, մենք ոչինչ չենք հասնի։ Եվ այսօրվա աշխարհում ինովացիան է հաղթում։ Եվ միշտ էլ այդպես է եղել, այսինքն հազարամյակների ընթացքում ի վերջո ինովացիոն երկրները, ինովացիոն ազգերը հաղթել են։ Այո, հիմա մենք պետք է մտածենք դրա մասին, ոչ թե մտածենք, թե մենք ինչպես պետք է գորգորանք Թուրքիայի վրա, ինչպես պետք է հոխորտանք Ադրբեջանի վրա։ Շնորհակալություն, համեցեք։ Շատ կարճ ես կուզեի նաև ավելացնել, որ մենք պետք է նաև մտածենք, թե իսկ թուրք հասարակությունը ինչա ուզում, իր իշխանություններից որքան մասնա ուզում, ինչպես է ուզում,
Ես կարևոր է։ Մենք այս հայ-թուրքական հարաբերություններին սկսել ենք հետևել դեռևս 2010 թվականից, երբ որ թուրքական մի կազմակերպության հետ մենք 5 հարց հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ իր մասնավորի սահմանի բացման եւ դրա տնտեսության, քաղաքականության կամ ազգային անվտանգության վրա ազդեցության վերաբերյալ հարցեր աշխատացրեցինք, գրեթե նույնն էր։ Այսինքն թուրքական հանրության եւ Հայաստանի հանրության կարծիքը սահմանը բացելու նկատմամբ շատ դրական է։ Հետեւաբար, առաջին բանը, որ պիտի ուզենք ճանաչումից հետո, դա սահմանի բացումն է, տնտեսական հարաբերությունների ակտիվացում։ Կամ միաժամանակ, հա՞։ Ուրեմն, այս վերջին ժամանակներս մեր հետազոտությունը գրեթե զուգահեռ մենք դեկտեմբերին էինք արել վերջին հետազոտություն 14 թվականի ուրիշ կազմակերպություն, ԷԴԱՄ կազմակերպություն Թուրքիայում հարցրել էր, որ ինչ է կարծում Թուրքիայի կառավարությունը, ինչ պետք է անի հայկական հարցի առնչությամբ, նրանք չեն ասում հայոց ցեղասպանություն, հայկական հարցի։ Եվ 9% ներ միայն ասել, որ պետք է ներողություն խնդրի եւ պետք է ճանաչի ցեղասպանությունը։ Մի ուրիշ 9% ասել էր պետք է ներողություն խնդրի եւ այլ ոչ մի բան։ Մի ուրիշ 12% ոնց որ ցենք չեզոքի նման էր, այսինքն թուրք հասարակության միայն 30%-ն է, որ կամ չեզոքա կամ լավագույն դեպքում հակված է այն բանին, որ Հայաստանի հետ Թուրքիայի իշխանությունները պետք է հարաբերությունները բարելավեն։ Մեր մոտ նմանատիպ պատկեր է, երբ որ ասում ես սահմանը բացենք, հա բացենք, իսկ հենց որ ասում ես Ղարաբաղը զիջելով կամ Ղարաբաղին հարող տարած, ոչ, արդեն միանգամից կտրուկ պակասում է այդ սահմանը բացելու կողմնակիցների թիվը։ Այսինքն մենք ինքներս մեզ էլ պիտի ճանաչենք, թուրք հասարակությանն էլ պիտի ճանաչենք, մի ուրիշ բան էլ, բայց ասեմ, մի շերտ, ուրեմն այն մարզերը, որոնք որ Թուրքիայի ժամանակից են, մասնավոր Գյումրին օրինակ, Արարատը, հա, եւ Արևելյան Անատոլիայի այդ վիլայեթները, այստեղի հասարակությունը ավելի պոզիտիվ է դիրքավորված, ավելի շատ չափով են ուզում, որ այդ սահմանը բացվի եւ տնտեսական հարաբերություն հաստատվի։ Իհարկե տնտեսական, անմիջականորեն։ Հետևաբար կա համատեղ եւ մենք չպիտի մոռանանք, որ անհատը նաեւ մեծ դեր է խաղում այն մի հրանդինք իր ամբողջ ապրած կյանքով եւ իր մահով մեծապես իր նահատակությամբ ավելի քան ապրած կյանքով, որովհետեւ եկեք ընդունենք, որ Հայաստանում հրանդինքին քննադատողները քիչ չէին, քան քիչ չէին, հիմա քչերն են հավատում, որ այդ սահմանը կբացվի, բայց 21-րդ դարում փակ սահմաններ, դրանք նոնսենս են, բացվելու են շուտ թե ուշ։ Տիկին Խարատյան, Տիկին Մանասյանի ասածը ինձ միտք հուշեց հետեւյալ հարցին, ձեր կարծիքով ինչ պետք է անի Հայաստանը, կամ եթե ոչ Հայաստանը, ինչպիսի իրադարձություն, ինչպիսի քայլ պետք է լինի, որը կարողանա նույնպիսի բեկում մտցնել թուրք հասարակության գիտակցության մեջ, ինչպես որ տեղի ունեցավ հրանդինքի նահատակությունից հետո։ Իհարկե բնականաբար նույնատիպ քայլ նկատի ունեմ, բայց ինչ պետք է լինի, որ ահա այդպիսի գիտակցության բում լինի։ Ինձ թվում է, ինչքան շատ լինի հնարավորությունը, որ մարդիկ Թուրքիայից գան Հայաստան ու այստեղ ոչ թե ուղակի շփվեն հիմնականում ինտելեկտուալները իրար հետ, այլ սովորական մարդիկ, այնքան հավանականությունը, որ ինչ որ բեկում կլինի, կմեծանա։ Ես կարող եմ կոնկրետ օրինակ բերել, հա, մենք մի ծրագիր ունեինք, որը երկու շաբաթ անց էր կացնում Մուշում, եւ հետո խմբով ուսանողների Հայաստանից եւ Թուրքիայից, հետո այդ նույն խումբը գալիս էր Հայաստան եւ մեր Թալինի նախկին մշեցիներով բնակեցված գյուղեր էինք գնում։ Եվ այն փոփոխությունը, որը ես տեսել եմ թուրք ուսանողների մեջ, այդ մարդկանց, գյուղացիների տները մտնելուց հետո, մեր այդ ամբողջ տարվա երկխոսության հետ ոչ մի ձևով չի կարող համեմատվել։ Երբ որ մարդը մտնում է մեկի տուն, ով պատմում է իր մոր կամ տատիկի իրական պատմությունը, եւ դա ուղղակի պատմության դասագիրք չի, ոչինչ չի, ինքը ուղղակի պատմում է, այս դրանից ավել ոչինչ չի կարող փոխել մարդուն։ Այսինքն ես կարծում եմ, որքան էլ արտաքին ճնշումները տեղին են, հա, կառավարության մակարդակով, այնուամենայնիվ նման մարդկային հանդիպումները, շփումները շատ ավելի կարող են նպաստել թուրք հասարակության ներքևից վերև փոփոխությանը։ Իհարկե Թուրքիան անտակ տակառ է այդ իր քանակով բնակչության եւ այլն, մենք չենք կարող ընդհանրել, որ բոլոր թուրքերը կգան Հայաստան, կընկնեն այդ մարդկանցները եւ կլսեն այդ պատմությունները։
բայց որակական փոփոխություն, վստահ եմ, որ ամենաշատը նման շփումներն են վերում։ Շնորհակալություն, պարոն Հովսեփյան, մինչև ձեզ խոստալը, եթե թույլ կտաք, ես ուզում եմ, պարոն Տերգապրելյան, դուք հայ-թուրքական հասարակական կազմակերպությունների կոնսորցիումը անցած տարի նախաձեռնեց եւ դեռ ընթացքի մեջ է մի ծրագիր, որի ընթացքում բազմաթիվ միջոցառումներ տեղի ունեցան համատեղ եւ Հայաստանում եւ Թուրքիայում։ Կխնդրեմ, եթե հնարավոր է, ներկայացնեք համառոտ արձագանքը ձեր գնահատմամբ։ Արձագանքը ում։ Գնահատեիք այդ միջոցառման արդյունավետությունը ըստ ձեզ, թուրքերի արձագանքը։ Դե, ասենք Տիկին Խառատյանի օրինակը, եթե բազմապատկեք 100-ներով, մենք այդ արձագանքը ունենք, այսինքն դիմել են կապերը զարգացնելու համար միմյանց հետ 100-ներ Հայաստանից եւ Թուրքիայից, եւ Թուրքիայից սովորաբար ավելի շատ, քան Հայաստանից։ Վեբ կայքը եւ այլ ինտերնետ ռեսուրսները, այցելությունների քանակը արդեն միլիոնները անցել է։ Ձեր կազմակերպությունն էլ է այդ կոնսորցիումի անդամ։ Հանրային լրագրության ակումբ։ Այո, եւ պարոն Աշյամյանը աշխատում է նույնպես մեկ այլ Տիկին Հեղինեի հետազոտությունն էլ էր դրա մաս, այդ ծրագրի մի մաս։ Դա ինչպես ձեզ ասեմ, ուրեմն եթե մենք խոսում ենք ցեղասպանության մասին, ապա մարդիկ գալով Հայաստան, մենք այնքան ենք տեսել դա եւ այս ծրագրի շրջանակներում եւ նախորդ, այցելելով ցեղասպանության թանգարան, առաջին անգամ մի բան են գրում այդ գրքում եւ առաջին անգամ որոշում են, համաձայնում են, հասկանում են, որ կարելի է օգտագործել ցեղասպանություն բառը։ Եթե զուտ դրա մասին է խոսքը, անհատական մակարդակով ես կարող եմ ասել, որ վերջին 10 տարվա ընթացքում իմ իմացածներից երևի մի առնվազն 50-50-ից 100 մարդ եւ երիտասարդներ եւ կարևոր հասարակական գործիչներ, պրոֆեսորներ եւ այլն։ Հաճախ նույնիսկ դա տեղի է ունենում հենց Հայաստանում, օրինակ, ինչ որ հանդիպման ժամանակ մեկը ասում է, ես առաջին անգամ հիմա կասեմ ցեղասպանությունը ժողովուրդ ինձ հետ եղածը։ Այսինքն այդ քաղաքի շփումների ազդեցությունը շատ է։ Դա մի հարց, ընդհանրեն մի հարց, բայց մյուս կողմից ճանաչում են իրար բիզնես ոլորտները, ինչ կապեր կարելի է հաստատել, ինչպես կարելի է զարգացնել, եւ ոչ միայն ապրանքաշրջանառության հարցում, հա, այն ուրեմն բեռնատարների, որ գալիս են Թուրքիայից Հայաստան, այլև ասենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում, չգիտեմ, մոդայի ոլորտում, արվեստի գործիչները եւ այլն եւ այլն։ Հսկայական աշխատանք է կատարվում, որը ինձ թվում է, չնայած ես կարող եմ համաձայնել պարոն Հովսեփյանի կարծիքին, որ մեկ է դա մնում է փոքր խումբ, ինչքան էլ մեծացնես, բայց դա ատաղձն է հարաբերությունների այսօրվա եւ ապագայի, ու պիտի մեծանա։ Շնորհակալություն, պարոն Հովսեփյան, համեցեք, իհարկե համեցեք։ Մեկատարում խոսվեց Ստամբուլի տնտեսական եւ արտաքին քաղաքական հետազոտությունների կենտրոնի անցկացված հարցման մասին։ Այնտեղ հետարքիրը նախ մեթոդաբանությունը, ինչպես է այդ հարցումը անցկացվում, ինչպիսի հարցադրումներ են դրվում։ 9% եւ 9% հասարակության հարցվածների, ովքեր փաստորեն կողմ էին արտահայտվել հայոց ցեղասպանության ճանաչմանը եւ ներողություն հայցելուն, ընդհանուր ասած 9-9-18% փաստորեն, բայց նույն այդ հարցվածների զգալի մասը, որոնք ընտրվել էին կուսակցական պատկանելությամբ, բավական մեծ թիվ կազմել է քրդական խաղաղություն ժողովրդավարություն կուսակցության անդամները, որոնք ունեն համենայն դեպս շատ հարցերի հետ կապված, հայոց ցեղասպանության հետ կապված, հայամետ մոտեցում։ Ներկայացված են եղել Զախակողմյան ձախ այլ ուժերի, որոնք նույնպես ունեն իշխանություններից տարբերվող մոտեցում հայոց ցեղասպանության հարցում, եւ դրանց տեսակարգ շիրներ, որ փաստորեն բավական այսպես մեծացավ։ Իրականում պատկերը ելավ։ Իրականում պատկերը շատ ավելի, շատ ավելի քիչ է, իհարկե, եւ մեթոդաբանական այն խնդիրը, հարցադրում, ինչպիսի հարցադրում է դրվում ցեղասպանության ճանաչում եւ հատուցում, եթե դրվեր այդտեղ հարցադրման մեջ պատասխանատվություն կամ հատուցում, իմ ասեք, կարող է 0.5 կամ 1% չգերազանցել։ Եվ որքան է լիբերալ դեմքեր հիմա մենք գիտենք, անձամբ անուններ չթվարկենք, երբ իրենց իհարկե ճանաչել ցեղասպանություն, երբ խնդիրը դրվում է Թուրքիայի կողմից պատասխանատվություն ստանձնելուն, հետևանքների վերահսմանը եւ այլն, հատուցման ինչ հարցերին, ամբողջովին խնդիրը փակվում է, որովհետեւ դա ինքը արդեն ընկալում է այլ կերպ եւ իր մոտեցումները սահմանափակվում են միայն ներողություն խնդրելով։ Սա թուրքական նաև այդ ազատական մտածողության հատվածի մոտ նաև կարծատիպային կարծես, չնայած որոշ անհատներ, որոշ հատվածներ նաև ընդունում են պատասխանատվության, ընդունում են հատուցման հարցը։ Իսկ այդ ժամանակ եմ ասել, եթե դուք կտաք մի հարցել, համեցեք, ավարտեք ձեր մի փոքր հիշում եմ եւ պահանջում կարգախոսի հետ կապված եւ կիրարկման, հա, իրագործելիության հետ կապված։ Իհարկե պահանջում ենք Թուրքիայի ճանաչում,
պահանջում ենք Թուրքիայից հատուցում եւ հատուցման ցեղասպանության հետևանքների հաղթահարման իրավունքների վերակառուցման գործընթացը երկարատև գործընթաց է եւ սա ժամանակային փուլային առումով ավելի հստակեցվելով կգնա իրավական այն մշակումներին, մեխանիզմներին, որոնցով կարող ենք տարբեր մեխանիզմներ բանեցնել։ Դրա մասին նշված էր համահայկական հրճակագրում երեք մակարդակներով՝ անհատական, համայնքային, համազգային։ Եվ սա մի գործընթաց է իրավական բաղադրիչով, եթե պահանջել են նայենք, բացի Թուրքիայից ճանաչումը, այսինքն հատուցման ցեղասպանության հետևանքների հաղթահարումը, ապա երկարատև տարիների աշխատանքի արդյունք է, որը իր տարբեր բաղադրիչներով, փուլային առումով ավելի հստակեցվելով, մեխանիզմները մշակվելով, որովհետև սա այն խնդիրը չէ, որ ընդամենը մի քանի օրում կամ ամբողջական քննարկելով փաթեթ ներկայացվի։ Այնուամենայնիվ 100 տարի մենք չկարողացանք պատրաստել այդ փաթեթը եւ գոնե այս 100-ամյակին ներկայացնել։ 100-ամյակի, որ այն ժամանակ, որովհետեւ չունեինք պետականություն, պետություն եւ վերջի վերջո սփյուրքը տարանջատված ու մասնատված էր։ Երևի բավական է։ Կարող ենք այսպես երկար խոսել։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը, ինչպես արդեն նշեցի խոսքի սկզբում, այսօր Գերմանիայի Բունդեսթագում, Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում վերսկսվել են հայոց ցեղասպանության հետ կապված բանաձևի քննարկումները։ Ակնկալվում էր, որ ապրիլի 24-ին արդեն կընդունվի այդ բանաձևը, սակայն ինչպես տեսանք, Թուրքիայի վարչապետի զանգը թերևս ունեցավ իր ազդեցությունը եւ այդ հարցի քննարկումը հետաձգվեց։ Ձեր գնահատմամբ ինչպիսին կլինի Գերմանիայի դիրքորոշումը, Գերմանիան կճանաչի եւ եթե ոչ, ապա դա ինչպես կանդրադառնա ընդհանուր ճանաչման գործընթացի վրա։ Արդյոք չի կոտրվի այս ոգևորությունը, այս թափը եւ բեկումնային նշանակություն չի ունենա։ Խնդրում եմ միայն համառոտ համեցեք։ Չեմ կարող, այսինքն այս պահին որևէ կոնկրետ պատասխան տալ, բայց կարծում եմ, որ ի վերջո գերմանական պետությունը կճանաչի ցեղասպանությունը, որովհետև աշխարհում այդ առաջ գնացող այդ գործընթացները վերելու են դրան, թե երբ, դա արդեն ժամանակի հարց է։ Եվ ես վստահ եմ, որ Թուրքիան էլ է մի օր ճանաչելու ցեղասպանությունը, որովհետև այսպես ապրել եւ այսպես շարունակել, երբ որ ամբողջ այսինքն աշխարհը լրիվ ուրիշ տենդենսներով է առաջ շարժվում, այդ գնալով աշխանաբար ինքնամեկուսացման ընկնելը այս պարագայում Թուրքիային վստահաբար ձեռք չի տալիս։ Շնորհակալություն, համեցեք։ Ես քուշակումներ չեմ սիրում անել, քաղաքական պատճառներով ինչ ասես կարող է պատահել, բայց արդեն պարոն Գահուկի ելույթը շատ կարևոր էր եւ ես չեմ համարում, որ այստեղ Գերմանիան պիտի ճանաչի։ Այսինքն, երբ մենք խոսում ենք կառավարությունների մասին, ես նույնիսկ չեմ օգտագործում իշխանություն բառը, որովհետեւ եկեք չմոռանանք, ցանկացած ժողովրդավարական պետության մեջ իշխանությունը դա ժողովուրդն է։ Եվ նույնիսկ ոչ ժողովրդականի մեջ նա պոտենցիալ իշխանություն է, ուղղակի զրկված է իշխանությունից։ Ուրեմն Գերմանիայում կան հսկայական թուրքական համայնք, որի որոշակի մասը վաղուց արդեն լինելով կոմունիստական կուսակցության ջատագովներ դեռ մի 40-30 տարի առաջ կամ 50 ճանաչում են ցեղասպանությունը եւ պայքարում են դրա ճանաչման համար։ Եվ գերմանական ժողովուրդը պիտի տեղեկությունը ստանա, որքան կարելի է շատ։ Եվ օրինակ այսպիսի մի բան ասեմ, որ Մոսա Լերան 40 օրը, քանի որ ավստրիացի է գրել, Ավստրիայում դպրոցում են անցնում այդ գիրքը, շատ դպրոցներում։ Այո, շատ լավ։ Ուրեմն դա մեծ նշանակություն ունի դրա համար։ Բայց ի վերջո ամենակարևորը դա չէ, էլի եմ ասում, այս ամբողջ ընթացքներում ամենակարևորը դա մեր շահից ելնելով ինչ որ մեկի վրա ազդել, որ նրանք ճանաչեն, դա չի ամենակարևորը։ Ամենակարևորը լավ Հայաստան կառուցելն է, Հայաստան հայություն կապերը օգտագործելու միջոցով եւ աշխարհի համար ցեղասպանությունները արգելելու վրա աշխատելը, փոքրամասնությունների իրավունքների վրա ազդելը, աշխատելը, աշխարհը լավացնել ու նորացնելը, ու ժողովրդավարությունը դրա հետ է կապված։ Ինչպես տեսնում ենք, այդ ճանաչում չճանաչումը շատ ուժեղ կախված է ժողովրդավարության առանձնահատկությունների հետ, հա։ Ինչքան ավելի բռնի է ղեկավարը, կառավարությունը, այնքան ավելի դժվար է ստացվում։ Ես դարձյալ չեմ կարող չհիշել Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակը, որպես հակափաստարկ ձեր ասածին, ամեն դեպքում շնորհակալություն համեցեք։ Չէ, հակափաստարկ չէ, որովհետև այնտեղ չի արգելվում, տեսեք տարբերությունը։ Բայց չեն ճանաչում։ Չէ, բայց պետք է չի ինձ այդպիսի ճանաչում, ինչպիսին Ռուսաստանն է տալիս։ Կներեք, եթե դու վերևից ներքև կազմակերպում ես, որ բոլորը այնտեղ ինչ-որ դպրոցական թղթիկների վրա բան նկարեն, հեռուստացույցներին, բոլոր պետականին պրոպագանդա է սարքում, վաղը ուրիշ պրոպագանդա կսարքես, բան չի ստացվի։ Ավելի լավ է թող քննարկվի
նահանգ առ նահանգ, ինչպես միացյալ նահանգներում, և ի վերջո դա կդառնա վերջացրած փաստ։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով այն երկիրը, որը որ ճանաչել է Հոլոկոստը, այն երկիրը, որը որ Բեռլինի պատը քանդելու համար հսկայական ներդրումներ է արել ետ խորհրդային տարածքում, չի կարող վաղ թե ուշ ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Հավելեմ, որ այն զանգվածը համայնքը թուրքական, որ կա Գերմանիայում, սա էլ կարող է հենց Գերմանիայի կառավարության ձեռքին դառնալ էլի գործիք, շահերը ուժեղ են, ինչքան էլ որ Թուրքիայից ներդրումներով, չգիտեմ, գազատարներով կապված են եվրոպական երկրները, այդ թվում նաև Գերմանիան, այնուամենայնիվ Եվրոպական Միության անդամ Թուրքիան չի դառնում արդեն 49 թվից ի վեր, երբ դիմել է, և Գերմանիան այն երկրներից մեկն է, որը որ չի սատարում պատշաճորեն, որ այդ անդամը դառնա, ինչու, որտեվ այդ թուրքական համայնքը որոշակի վտանգ է ներկայացնում նաև Գերմանիայի ներսում, և եթե ճանաչեց հայոց ցեղասպանություն գերմանական կառավարությունը, հնարավոր է նաև, որ մեկ էլ անհրաժեշտ պահին կարող է, և այն, երբ որ ադրբեջանցիները կոչ են անում թուրքերին հայերին հետ ուղարկեք, կարող է մի ուրիշն էլ ասի, դե թուրքերին հետ ուղարկեք։ Հետևաբար սա էլ էլի քաղաքական գործիք է, որը որ ես կարծում եմ, որ հավելյալ դեր կարող է խաղալ այն հարցում, որ ճանաչեն։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Խառատյան, համեցեք։ Կարծում եմ Գերմանիան վաղ թե ուշ կճանաչի, չեմ կարող ասել դա կլինի այսօր թե վաղը, բայց Գերմանիայի դեպքում ի տարբերություն բոլոր մյուս ճանաչած կամ չճանաչած երկրների, սա ենթադրում է նաև իր որպես պետություն պատասխանատվություն, որը նշանակում է, որ Գերմանիայի ճանաչումը շատ այլ հանգամանքներից է կախված և ոչ միայն իր այսօր Թուրքիայի հետ ունեցած կամ չունեցած հարաբերություններից։ Գերմանիայի նման երկիրը, եթե ճանաչում է ցեղասպանություն, հատկապես ինքը արդեն Հոլոկոստի փորձը ունի, ինքը պետք է նաև դրա համար վերցնի իր պատասխանատվության չափաբաժինը, քանի որ ինքը եղել է Թուրքիայի դաշնակից, այդ տարիներին իր դիպլոմատները շատ լավ տեղյակ են եղել, ինչ է կատարվում, ինչ է կազմակերպվում, և այլն և այլն։ Հիմա իմ ասածն էն է, որ Գերմանիայի պարագայում շատ է կախված իր ճանաչելը և ինչպես ճանաչելը այդ հանգամանքից։ Ասեմ, որ Բունդեստագում մի փաստաթուղթ չի, Բունդեստագում կա 4 տարբեր փաստաթղթեր ներկայացված տարբեր ուժերի կողմից, և իշխող կուսակցության կողմից կամ իշխողի կողմից ներկայացված ամենաթույլ փաստաթուղթն է, որը եթե անգամ ընդունվի այսօր, ընդունվի այդ ձևով, չեմ կարծում, որ մենք շատ ուրախանանք, որովհետև այդ փաստաթուղթը պարզապես ասում է, որ այն ինչ եղել է հայերի հետ, կարելի է համեմատել 20-րդ դարում տեղի ունեցած այլ ցեղասպանությունների հետ, եթե շատ պրիմիտիվ ասեմ, այն ինչ ասում է այդ կոնկրետ փաստաթուղթը։ Ուզում ենք արդյոք, որ մենք այդ ձևով ընդունի Գերմանիան ցեղասպանությունը, ես չգիտեմ, բայց ինձ համար Գերմանիայի դեպքում ցեղասպանությունն ընդունելը ավելի իր ներքին մաքրման ու ներքին խնդիրն է, քան մեր հայ ժողովրդի շահերի իմ պաշտպան կանգնելը։ Այսինքն այստեղ մենք խոսում ենք նաև գերմանացի հասարակության լուրջ հերթական քննության մասին, այսինքն Գերմանիան որպես հասարակություն արդյոք այնքան հասունացած է, որ իրեն ներկայացնող Բունդեստագի անդամները կարողանան նման փաստաթուղթ ընդունեն, հաշվի չառնելով իրենց երկրի արտաքին շահը, իրենց երկրի արտաքին քաղաքականությունը, տնտեսական շահը և այլ հանգամանքներ։ Ու մի բան էլ իրոք թուրք հասարակության մասին Գերմանիայում, ինքը շատ բազմաշերտ է, և այսօր Բունդեստագում ամենա այսպես ասենք ձախ ու այդպես կտրուկ ցեղասպանություն սահմանող բանաձևի ջատավգումը ազգությամբ, նու թուրք ասածը հարաբերական է ծագումը, նու Թուրքիայից Օզդեմիրն է, որը Գերմանիայի թուրքական համայնքի ներկայացուցիչ է, ինքը լինելով կանաչների համանախագահ։ Այսինքն ես կարծում եմ վաղ թե ուշ դա կընդունվի, թե ինչ որակում կստանա, չեմ կարող ասել։ Շնորհակալություն, համեցեք պարոն Սեփյան, և կխնդրեմ, եթե հանկարծ այս փուլում չընդունվի, դա ինչպես կանրադառնա մեր համազգային ոգևորության վրա։ Նախ պետք է նշեմ, որ Գերմանիան փաստորեն ճանաչել է դեռևս 2005 թվականին, բայց չկա ցեղասպանություն եզրույթը։ Իհարկե, խնդիրը այս ցեղասպանության որակման հետ է և նաև պատասխանատվության ստանձման։ Եթե մեսիջներն ենք նայում, օրինակ Գերմանիայի նախագահի հայտարարությունը Բունդեստագի խոսնակի, կարծես պատասխանատվության բաղադրիչը արտացոլվում էր այդտեղ, ուղղված էր թե Գերմանիային, կարծես թե նաև Թուրքիային, որ կոչ էր արվում, կարծում եմ Բունդեստագի կողմից
ընդունվելիք որոշումը կամ նման որոշման ընդունումը հստակ ցեղասպանության որակումով եւ պատասխանատվության այն ուղեգծերի նշմամբ կարող է քաղաքական ֆոն փոխել։ Գոնե քաղաքական հարթության մեջ նաեւ Թուրքիայի նկատմամբ ինչ առումով, որովհետեւ Գերմանիան հանդիսանալով Օսմանյան կայսրության գլխավոր դաշնակիցը եւ պատասխանատվություն ունենալով նաեւ ցեղասպանության հարցում, սրանով կարծես Թուրքիայի ժխտողականության եւ Թուրքիայի մանևրելու շատ-շատ լծակներ իրականորեն նվազում են, որովհետեւ նույն թուրք մասնագետները, գիտնականները անդադար հղում էին անում գերմանական կողմի վրա, գերմանական արխիվների, գերմանական կողմի դիրքորոշման եւ հիմա Թուրքիան կարող է էականորեն զրկվել նաեւ իր այս լծակներից։ Մյուս կողմից կարող է հենց քաղաքական համընդհանուր դաշտում լուրջ ազդեցություն ունենալ Բունդեսթագի կողմից ճանաչումը։ Պետք է նշեմ նաև, որ ցավոք այդուհանդերձ իրատես լինենք, թուրքական կողմի ակտիվ գործողությունները ամենայն դեպս ոչ միայն Էրդողանի զանգը Մերկելին, այլ հիմա կարծում եմ նաև կուլիսային հաստատ ճնշումներ կան Թուրքիայի կողմից, ինչ որ առումով գերմանական կողմը դա չի կարող հաշվի չառնել, հաշվի առնելով այն իրողություններ, աշխարհակաղակական, ռազմակաղակական, ոչ միայն Գերմանիա-Թուրքիա հարաբերություններում, այլ նաև ընդհանուր աշխարհակաղակական պրոցեսների համատեքստում կարծում եմ, որ որոշակիորեն այստեղ կարող են ինչ-ինչ խնդիրներ լինել, թե հետաձգման գոնե քննարկումների, թե որոշ փոփոխությունների։ Այդուհանդերձ կարծում եմ, որ գերմանական հասարակությունը եւ Գերմանիայի կառավարությունը պետք է ստանձնեն այդ պատասխանատվությունը։ Շնորհակալություն, այսքանով եթե թույլ կտաք, ամփոփենք այսօրվա մեր բանավեճը։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա բանավեճը նախաձեռնել էր Մեդիակենտրոնը։ Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, ցտեսություն։